Ձեզ հազար բարի, բարև ձեզ Ամալիա ջան, ոնց եք, լավ եք, հրաշալի է, ժպտում եք, ուրեմն լավ եք։ Հարգելի բարեկամներ, մենք գտնվում ենք Արմենիա Մարիոթ հյուրանոցի 3-րդ հարկում գտնվող Կուչինա ռեստորանի բուրումնավետագույն խոհանոցում։ Իմ կողքին ինչպես միշտ պրոֆեսիոնալ Ամալիան է իր գործի մասնագետը, ավագ խոհարարը, որի աշխատասիրության, ցանկության, շնորհքի, չգիտեմ, ֆանտազիայի շնորհիվ մենք այժմ ականատես կլինենք մի շատ հետաքրքիր ճաշատեսակի պատրաստման գործընթացին։ Ո՞րն է այդ ճաշատեսակը։ Մենք այսօր պատրաստելու ենք բիստեկա դե ֆիլետո, այսինքն տավարի ֆիլեն, դա մատուցվում է կարտոֆիլի պյուրեով եւ սեզոնային թարմ բանջարեղենով, ինչպես նաեւ ամենակարևորը կարմիր գինու սոուսով։ Կարմիր գինու սոուսով։ Այդ մեկը ես շատ եմ սիրում։ Ինչ ուզում ալնի, մենակ կարմիր գինի լինի մեջը։ Ուրեմն մենք պատրաստում ենք նորից խնդրում եմ հիշեցրեք ինձ անունը, ոնց է։ Բիստեկա դե ֆիլետո։ Բիստեկա դե ֆիլետո։ Հետարքիր անունն է շատ անծանոթ է ինձ համար, բայց համնոտ արդեն մոտավորապես զգում եմ։ Հարգելի օպերատոր, ցույց տվեք բիստեկա դե ֆիլետոյի պարագաները եւ գնացինք առաջ, հարգելի բարեկամներ։ Տավարի ֆիլե, կարտոֆիլի պյուրե, մանր կտրատած կարմիր պղպեղ, կանաչ պղպեղ, դեղին պղպեղ, դդմիկ, սմբուկ եւ շամպինյոն սունկ, մաղադանոս, սև պղպեղ, սոխ եւ աղ եւ վերջապես հարգելի բարեկամներ, իտալական կարմիր հրաշալի համով գինի։ Հարգելի բարեկամներ, հիշեցնում եմ, որ մեր հաղորդման հովանավորն է Նոր Պատուհան Realty անշարժ գույքի գործակալությունը։ Բանջարեղենը եւ կարմիր գինով սոուսը խառնում ենք Ամալիայի ժպիտին, գնացինք։ Հարգելի բարեկամներ, մեր հովանավորն է Art Food ընկերությունը սննդամթերքի իր հրաշալի տեսականիով։ Կարմիր գինու պես հոյակապ բանը լցնում ենք սոխի վրա։ Հարգելի բարեկամներ, մեր հովանավորն է փախլավատունը իր գեղեցիկ համեղագույն փախլավաներով։ Իդեպ ունի նորություն, բադամբուրի է կոչվում։ Սյուրպրիզներ է անում փախլավատունը, բադամբուրի հրաշալի խմորով պատրաստված գեղեցիկ այս սա բադամբուրի չի, սա մադամբուրի է, սեքսուալ է, լավ սյուրպրիզներ ես անում փախլավատուն, հա։ Մարիոթ հյուրանոց 3-րդ հարկ Կուչինա ռեստորան Բիստեկա դե ֆիլետո։ Իսկ հիմա պատրաստված պարագաները հավաքում ենք իրար գլխի, իմի ենք բերում, այսպես ասած։ Հարգելի բարեկամներ, Սևան, Անտալիա, Քոբուլետի, մարդիկ կանգնել են հերթի, ամառ է գալիս, ծովափ, գնացեք հանգստացեք, Շամս տուրիստական գործակալություն, Շամս, հեռախոսահամարը գովազդային հոլովակի վրա, Շամս։
Բիստեկա, չէ, ճիշտ եմ ասում, չէ՞, դեֆիլետո, բիստեկա դեֆիլետոյի պատրաստման գործընթացը ավարտված է։ Մինչև ֆինալային մասին հասնել, ասեմ, սիրելի օպերատոր, կուտես բիստեկա դեֆիլետո, չես ուզում, զվուկարեժիսոր, կուտես, չես ուզում, ռեժիսոր, կուտես, չես ուզում, Ամալիա, կուտես, չես ուզում, ոչ մեկը չի ուզում։ Ինչի համար ես ամեն ինչ ասի, որովհետև չուտողի մալը, ուտողին հալալա, ես գնացի։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, ավարտեցինք, մոռացա արդեն։ Ասա Ամալիա ջան, հիշեցրու խնդրում եմ։ Bistecca de fileto։ Bistecca de fileto, այ մարդ, գլխի մտքիցս թռում է, ինքը այնքան լավն է, որ ինչ անուն, բռնես ու ուտես իրան վերջացավ գնաց։ Եվ որ մի բան լավ ու համով ալնում, անունը չես հարցնում։ Ավարտեցինք Bistecca de fileto-ի պատրաստման գործընթացը, հրաշալի այսպեսի ստեյքով, մսով եւ կարտոֆիլով, բանջարեղենով պատրաստված ճաշատեսակ։ Խորի շնորհակալություն Արմենիա Մարիո Թյուրանոցի 3-րդ հարկում գտնվող Կուչինա ռեստորանի տնօրինությանը տրված հնարավորության համար, խորի շնորհակալություն մեր բոլոր հովանավորներին, մեզ հովանավորելու համար, խորի շնորհակալություն ավագ խոհարար Ամալիային, իր ոսկի ձեռքերով, պրոֆեսիոնալ ձեռքերով այսպիսի գեղեցիկ ճաշատեսակ պատրաստելու համար։ Ցանկանում եմ ձեզ, հա, Նոր Ամալյան շատ հետաքրքիր բան ասեց, ասում է ժպիտով սարքված ճաշատեսակը համով էլ ուտվում է, չէ, այդպես է, ընդհանրապես համեղ է լինում, ընդհանրապես կյանքում պետք է վերաբերվել ամեն ինչին ժպիտով, որպեսզի ամեն ինչ էլ համեղ ստացվի բոլոր մասնագիտություններում, չէ, ես կարծում եմ։ Հանճարեղ Էյնշտեյնը այսպեսի մի բան է ասել, հաջողության գրավականը 3 ձևով տվել է, հաջողության գրավականը ինչպիսին է, ուրեմն առաջինը, կարողացեք պահել գաղտնիք, դա շատ կարևոր է, եղեք բացարձակ աշխատասեր եւ կյանքին վերաբերվեք որպես խաղ, կյանքը ընդհանրապես խաղ է, մի լրջացրեք ամեն ինչ, ժպտացեք, թեթև, կհանդիպենք։ Մարիոտի Վիեննա սրճարանը առաջարկում է Quick Bite թարմ եւ ախորժելի պատրաստի սննդի լայն տեսականի բոլոր զբաղված մարդկանց համար։ Quick Bite ժամանակ խնայող ախորժելի սնունդ։ Այ մարդ դե լավ եմ զգում ինձ էլի հո զորով չի, հրաշալի հոյակ կապ եմ զգում, տրամադրությունս բարձր, անդադ ժպտում եմ, ինչի համար Ամալիա ջան, որովհետև գտնվում եմ Կուչինա ռեստորանում, հրաշալի տնական, ջերմ, այսպես գեղեցիկ, խորհրդավոր ու լավ ճաշատեսակներով լի խոհանոցում, Կուչինա ռեստորանի խոհանոց, Կուչինա ռեստորան, որը գտնվում է Արմենիա Մարիո Թյուրանոցի 3-րդ հարկում, հոյակ կապ եմ զգում ինձ, մանավանդ որ կանգնած եմ պրոֆեսիոնալ խոհարար Ամալիայի կողքին, որի ձեռքերի շնորհիվ մենք այժմ ականատես կլինենք մի շատ հետաքրքիր ճաշատեսակի պատրաստման գործընթացին, հարգելի բարեկամներ։ Ինչ ենք պատրաստում Ամալիա ջան այսօր։ Մենք այսօր կպատրաստենք tagliatelle with prosciutto sauce։ Այսինքն tagliatelle-ն դա իտալական պաստայի տեսակ է, որը մենք կպատրաստենք խոզի ապխտած prosciutto մսով եւ սպիտակ գինով սերուցքով սոուս կպատրաստվի։ Հրաշալի է։ Pasta tagliatelle, սերուցք, կտրատած սոխ, մաղադանոս, սև պղպեղ եւ աղ, ապխտած իտալական խոզի միս prosciutto, զեյթունի ձեթ, դե իհարկե բնականաբար իտալական սպիտակ հրաշալի գինի։ Լավ, հետո։ Սկսում ենք, tagliatelle-ն գցում ենք եռման ջուրը, գնացինք։ Հարգելի բարեկամներ, մեր հովանավորն է Art Food ընկերությունը սննդամթերքի հրաշալի տեսականիով։ Զեյթունի ձեթով տապակեցինք պրոշուտոն եւ սոխը, իսկ հիմա ավելացնում ենք սպիտակ գինին, գնացինք։
Հարգելի բարեկամներ, մեր հովանավորն է փախլավատունը իր գեղեցիկ համեղագույն փախլավաներով։ Իդեպ ունի նորություն, բադամբուրի է կոչվում։ Սյուրպրիզներ է անում փախլավատունը, բադամբուրի հրաշալի խմորով պատրաստված գեղեցիկ այս Սա բադամբուրի չի, սա մադամբուրի է, սեքսուալ է, լավ սյուրպրիզներ է անում փախլավատուն, հա։ Հարգելի բարեկամներ, հիշեցնում եմ, որ մեր հաղորդման հովանավորն է նոր պատուհան Realty անշարժ գույքի գործակալությունը։ Ավելացրեցինք աղը, պղպեղը եւ սերուցքը, սոուսը պատրաստ է։ Հարգելի բարեկամներ, Սևան, Անտալիա, Քոբուլետի, մարդիկ կանգնել են հերթի, ամառ է գալիս, ծովափ, գնացեք հանգստացեք, Շամս տուրիստական գործակալություն, Շամս, հեռախոսահամարը գովազդային հոլովակի վրա, Շամս։ Այ պրոցեդուրայի այս մասը շատ եմ սիրում, երբ որ արդեն ամեն ինչ հավաքվում է, իմի է բերվում, ինչու, որովհետև իմ ուտելու ժամն է գալիս։ Հարգելի բարեկամներ, եւ այսպես ավարտեցինք տագլիատելե պրոշուտո սոուսով ճաշատեսակի տաք ճաշատեսակի պատրաստման գործընթացը։ Ստացվեց հրաշալի մի գեղեցիկ բան, ոնց եմ սիրում ես մակարոնեղենը, մանավանդ իտալական, որ մսով այսպես սարքում է գեղեցիկ։ Շատ սիրուն դիզայն է եւ շատ համեղ կլինի, ես պատկերացնում եմ արդեն համն ու հոտը։ Ինչի պատկերացնում եմ, հեսա կապացուցեմ դա ընդհանրապես կյանքով, այսպես ասած։ Խորի շնորհակալություն Արմենիա Մարիոթ հյուրանոցի 3-րդ հարկում գտնվող Կուչինա ռեստորանի տնօրինությանը տրված հնարավորության համար խորի շնորհակալություն մեր բոլոր հովանավորներին մեզ հովանավորելու համար։ Ժպտացեք, աշխատեք շատ ժպտալ, որովհետև ժպիտը մարդկային կյանքի հարաբերության, նորմալ հարաբերության զարգացման միակ գրավականն է։ Ժպիտ եմ ցանկանում ձեզ անընդհատ կհանդիպենք։ Մարիոտի Վիեննա սրճարանը առաջարկում է Quick Bite թարմ եւ ախորժելի պատրաստի սննդի լայն տեսականի բոլոր զբաղված մարդկանց համար։ Quick Bite ժամանակ խնայող ախորժելի սնունդ։ Բարև ձեզ հարգելի բարեկամներ, հոյակապ ուրախ տրամադրություն է, որովհետև մենք գտնվում ենք Կուչինա ռեստորանում, Կուչինա ռեստորան, որը գտնվում է Արմենիա Մարիոթ հյուրանոցի 3-րդ հարկում։